Ողջույն հարգելի բարեկամներ, Հայաստան Գյումրիի սահուրթման շրջանակներում ես այսօր որոշեցի խոսել այն փաստաթղթի վերաբերյալ, այն առաջարկության վերաբերյալ, իրականում այն հիմք կետանոց ուլտիմատումի վերաբերյալ, որը Ադրբեջանի ղեկավարությունը ներկայացրել է Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը, կարդալ ձեզ համար այդ կետերը և այն պատասխանի մասին, որը արդեն 6 կետ է ներառում, որով Հայաստանի ղեկավարությունը պատասխանել է Ադրբեջանի ղեկավարությանը այս առաջ քաշած ուլտիմատումի վերաբերյալ։ Ուրեմն Ադրբեջանի առաջ քաշած, սա շատ կարևոր փաստաթուղթ է, ըստ էության Ադրբեջանի ղեկավարությունը Հայաստանին եւ միջազգային հանրությանը ներկայացնում է, թե ինչպես է տեսնում Հայաստանի հետ հարաբերությունների բարելավման գործընթացը և ինչ պետք է անի Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի այս տարածաշրջանում տեղի ունենա խաղաղություն։ Ուրեմն առաջին կետը, որ առաջ է քաշել Ադրբեջանը, ես ռուսերեն կարդամ, սա վզայմն է պրիզնանի սուվերինիտետը, տերիտարիալնեն ցելոսնսի, նիրուշիմսի միջնունարոդնխ գրանից ի պալիցիչսկեն նիզավիսիմսի, նու աստեղության այստեղ միտ հետև քաղաքագիտական անգրագիտություն կա, որովհետև կրկնվում է սուվերենություն և քաղաքական անկախությունը, դրանք ըստ էության համանման տերմիններ են, բայց համենայն դեպս առաջ քաշած թեզը շատ պարզ է, առաջին կետով երկու պետությունները պետք է ճանաչեն միմյանց սուվերենությունը, տարածքային ամբողջականությունը, միջազգայինորեն ընդունված ճանաչված սահմանների անձեռնմխելիությունը։ Ուրեմն երկրորդ կետով Ադրբեջանի ղեկավարությունը ներկայացնում է, որ պետք է взаимное подтверждение отсутствия территориальных претензий, փոխադարձ տերիտորիալ претензияների բացակայություն պետք է տեղի ունենա, պետք է հաստատեն, որ երկու պետությունները փոխադարձ տերիտորիալ претензияները միմյանց նկատմամբ չունեն, ինչպես նաև պետք է յուրաքանչյուր պետություն, այստեղ ավելացվում է, որ պետք է նաև յուրաքանչյուր պետություն երաշխավորի, որ հետագայում այդպիսի претензияներ չեն ներկայացվելու, այսինքն իշխանափոխությունից հետո որևէ հաջորդ իշխանություն, իշխանություն, որը կլինի իրավա հաջորդը ներկա իշխանության, այդպիսի պրետենզիաներ չի ներկայացնելու։ Սա երկրորդ կետն է, երրորդ կետը ուժի բացառմանն է վերաբերյալ, ուժի սպառնալիքի բացառմանն է վերաբերյալ, երկու պետությունները պետք է երաշխավորեն, որ ուժի կիրառման բացառումը տեղի ունենալու։ Չորրորդ կետը վերաբերում է փոխադարձ սահմանների դելիմիտացիային և դեմարկացիային, ես ուզում եմ հիշեցնել, որ դելիմիտացիան այն պրոցեսն է, երբ որ սահմանները նշվում են քարտեզի վրա, դեմարկացիան, երբ որ այդ պրոցեսը արդեն տեղի է ունենում իրականում տեղանքի վրա, դելիմիտացիա, դեմարկացիա, և հինգերորդ կետը վերաբերում է նրան, որ պետք է բացվեն տրանսպորտային կոմունիկացիաները։ Ահա այս հինգ կետերը ներկայացնում է Ադրբեջանի ղեկավարությունը, Հայաստանի ղեկավարությունը, Հայաստանի Հանրապետությանը, որպես նախապայման, ըստ էության, որպես ուլտիմատում, նաև կարելի ասել այս պատմական ժամանակահատվածում։ Եվ շատ հետաքրքիր կլինի նաև լսել, կարդալ, տեսնել, թե ի պատասխան այս կետերի ինչ է ներկայացնում Հայաստանի Հանրապետությանը և միջազգային հանրությանը, Յակոմիսկի համանախագահներին և նաև Ադրբեջանի ղեկավարությանը։ Սա բավականին զավեշտալի պատասխաններ են, իրականում Ադրբեջանի ներկայացած կետերը ինչքան էլ լինեն մեզ համար անընդունելի, համենայն դեպս սևո սպիտակի վրա շատ պարզ եղանակով գրված է, թե այս մարդիկ ինչ են ուզում Հայաստանի Հանրապետությունից և նաև միջազգային հանրությունից։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը արձագանքում է Ադրբեջանի առաջ քաշած հիմնական սկզբունքներին հետևյալ 6 կետերով։ Ադրբեջանը ներկայացնում է 5 կետ, Հայաստանի ղեկավարությունը պիտի մի բանով երևի ավել լինի, դրա համար ներկայացնում է 6 կետ։ Նույն երբ որ ասում եմ Հայաստանի ղեկավարություն, ես համարյա վստահ եմ, որ այս կետերը, այս արձանները, այս արձագանքները միանձնյա գրել է Փաշինյան Նիկոլը, բացառված չի, որ ինքը այս ամենը գրել է հուզական որևէ վիճակում, բացառված չի, որ ինքը այս կետերը գրել է, չգիտեմ,
ոչ թափ վիճակում, համենայն դեպս այս կետերի ներկայացումը միջազգային հանրությանը, այս կետերի ներկայացումը այս արձագանքի ներկայացումը Ադրբեջանի ղեկավարությանը եւս մեկ անգամ փաստում է, որ Փաշինյան Նիկոլը Հայաստանի Հանրապետության վարչապետը անգրագետ է, մեկ ոչ ադեկվատ է, երկուս, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը աշխատակազմ չունի, բացարձակապես, որ Հայաստանի Հանրապետությունը այս պայմաններությամբ չունի արտաքին գործերի նախարարություն, եւ որ Հայաստանի Հանրապետությունը չունի անվտանգության խորհուրդ, այդ ինստիտուտը եւս բացակայում է, որովհետեւ եւ նաեւ պետք է ասեմ, որ սա այս վեց կետերի ներկայացումը եւ խոսում է նաեւ նրա մասին, այսպիսի ներկայացումը, այսպիսի շարադրումը խոսում է նրա մասին, որ նաև Հայաստանի Հանրապետությունում բացակայում է պարլամենտը, այսինքն մենք ոչ միայն չունենք զինված ուժերի այս պատմական շատ ծայրահեղ ծանր իրավիճակում, ոչ միայն չունենք զինված ուժերի գենշտաբի ղեկավար, այլ նաև չունենք այս կարևորագույն ինստիտուտները, եւ ըստ էության Փաշինյան Նիկոլը ինքնակամ որոշումը, որ այսպիսի հիմարություններ կարող է ներկայացնել Հարևան պետության ղեկավարությանը, ուրեմն Ադրբեջանը ներկայացրել է 5 կետ, Փաշինյանը արձագանքում է այդ 5 կետին եւ 5 կետ այդ 6 կետանոց տեքստով է արձագանքում եւ այդ 6 կետանոց տեքստի առաջին կետում նա գրում է հետեւյալը. Ի պատասխան փետրվարի 21-ին թվագրված եւ մարտի 11-ին Հայաստանի Հանրապետությանը ներկայացված սկզբունքների Հայաստանը հայտնում է, պատկերացնում եք, չէ, այն մարդիկ 5 կետ են ներկայացրել եւ մեր ներկայացած 6 կետանոց պատասխանի առաջին կետում Փաշինյան Նիկոլը գրում է, թե երբ են իրենք ստացել այդ երբ է Ադրբեջանի ղեկավարությունը այդ տեքստը գրել, թե երբ են իրենք ստանում, եւ նաեւ ներկայացնում է, որ այս կետով մենք ներկայացնում ենք, թե մենք ինչ պետք է պատասխանենք։ Գիտեք, ես որոշակի ժամանակ աշխատել եմ Շիրակի մարզպետարանում, տարածքային վարչությունում, տարածքային վարչությունում մի բաժին կար, որը զբաղվում էր համայնքային հարցերով, բաժնի պետը Ռուբիկն էր Հարությունյան, եւ ես ձեզ վստահաբար կարող եմ ասել, որ եթե որևէ մասնագետ կամ որևէ գյուղապետ Մալբերիով այս որակի շարադրված նախադասություն եւ տեքստ բովանդակային առումով կամ շարահյուսությամբ այսպիսի տեքստեր ուղարկել բաժնի պետին, ես վստահաբար կարող եմ ասել, որ այդ տեքստը դառնալու էր սկանդալ, էլ չեմ ասում, եթե այսպիսի տեքստը հանկարծ բաժնի պետից գնար վարչության պետ, վարչության պետից գնար աշխատակազմի ղեկավար Պողոսյան Խաչիկին, ես վստահաբար կարող եմ ասել, որ բան կանենա, մեծագույն սկանդալ տեղի կունենար մարզպետարանում, եթե այսպիսի հիմարություն սկսեր Մալբրիի մեջ շրջանառվեր։ Հիմա երկրորդ կետը, Ադրբեջանը, դուք հիշում եք, որ Ադրբեջանի առաջ քաշած 5 կետանոց այդ ուլտիմատումի առաջին կետով խոսվում էր փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչման, սուվերենության ճանաչման վերաբերյալ, եւ երկրորդ կետում Հայաստանի Հանրապետության ղեկավարը ասում է, որ Հայաստանը երբեք չի ունեցել եւ չունի տարածքային ամբողջականություն Ադրբեջանի նկատմամբ։ Այսինքն Ադրբեջանը ասում է, եկեք ճանաչենք մեր տարածքային փոխադարձ տարածքային ամբողջականությունը, Հայաստանի ղեկավարը գերակատարում է Ադրբեջանի առաջ քաշած պահանջը եւ ասում է, որ մենք ոչ միայն հիմա չունենք տարածքային բան պրետենզիաներ, մենք ոչ միայն հիմա ենք ճանաչում ձեր տարածքային ամբողջականությունը, այլ նաեւ մշտապես ենք ճանաչել ձեր տարածքային ամբողջականությունը, այստեղ նաեւ Էդմոն Մարոկյանը, Փաշինյանի Հայաստանի վարչապետի դեսպանը, որը վերջերս ներկայացել էր հանրային հեռուստաընկերությունը, այստեղ Էդմոն Մարոկյանը ասում է, որ նաև հղում է անում 92 թվականին ԱՊՀ մտնելու Հայաստանի Հանրապետության գործընթացի վերաբերյալ, որն եւ ներկայացնում է, որ երբ որ Հայաստանը մտել է ԱՊՀ տարածք, ԱՊՀ զոնա եւ Ադրբեջանն է մտել, իրենք փոխադարձ սուվերեն փոխադարձ տարածքային ամբողջականությունը ճանաչել են, սա բացարձակապես, սրա մասին շատ եմ ես խոսել, իմիջիայլ սրա մասին նաեւ շատ մանրամասն խոսեց Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը, ես ուզում եմ ուղղակի ավելացնեմ նաև, որ երբ Հայաստանը մտնում էր 90-91 թվականի դեկտեմբերին, երբ որ ինքը մտնում էր ԱՊՀ, հետագայում այդ փաստաթուղթը, այդ ֆունդամենտալ, այդ կազմակերպության փաստաթուղթը 92 թվականի փետրվարին վավերացվում էր
Հայաստանի պարլամենտի կողմից, ուրեմն ազգերի ինքնորոշման վերաբերյալ հատուկ նշում էր արվում այդ փաստաթղթում, եւ նաեւ պետք է ասեմ, որ երբ որ Հայաստանը մտնում էր ԱՊՀ տարածք, դրանից մի քանի ամիս առաջ, մասնավորապես սեպտեմբեր ամսին, 91 թվականի սեպտեմբեր ամսին, սեպտեմբեր 2-ին, Լեռնային Ղարաբաղը արդեն միջազգային բոլոր նորմերին համապատասխան եւ նաեւ ԽՍՀՄ սահմանադրության համապատասխան ներկայացրել էր անկախության հռչակագիրը, այսինքն այն ինչ որ ասում է Փաշինյան Նիկոլը, սա բացարձակապես աբսուրդ է, բնականաբար Ադրբեջանը երբ որ ասում է փոխադարձ տարածքային ամբողջականություն պետք է ճանաչի, ինքը նկատի ունի այս սահմաններով, այս ստատուս քվոյով պետք է տարածքային ամբողջականությունը ճանաչենք, իսկ այս պայմանությամբ Ադրբեջանի վերահսկողության տակ է Հադրուտը, Ադրբեջանի վերահսկողության տակ է Շուշին, Ադրբեջանի վերահսկողության տակ է զինված ուժերի վերահսկողության տակ է նաև պետք է ասեմ, որ Գորիս կապան ճանապարհահատվածի 21 կիլոմետրանոց մասը, այսինքն Փաշինյան Նիկոլը այստեղ ասում է, որ իրենք ըստ էության ճանաչում են Գորիս կապան ճանապարհահատվածի նաև 21 կիլոմետրանոց մասը, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ ընդամենը 2-3 տարի առաջ Փաշինյան Նիկոլը 18 թվականի, 19 թվականի, 20 թվականի զորակոչը ուղարկել է խորը ադրբեջանական Ջաբրայիլ ըստ իրենց տրամաբանության, հա, Կուբատուի շրջաններ, եւ ուղղակի պատստավկա է արել մի ողջ սերուն, այսինքն այս մարդը մի կողմից ծերեն կրկնում ճանաչում է Ադրբեջանի իրավունքը Հայաստանի Հանրապետության տարածքների վրա, բայց 3 տարի առաջ, 4 տարի առաջ ինքը զորակոչը ուղարկել է եւ ուղարկել է խորը ադրբեջանական ըստ էության իր լոգիկայով տարածքներ եւ ուղղակի սպանել է հազարավոր երիտասարդներին։ Երրորդ կետով հայկական կողմը, Փաշինյան Նիկոլը 6 կետանոց երրորդ կետին ենք մոտենում, այստեղ Փաշինյան Նիկոլը ասում է, որ հայկական կողմի համար հիմնարար են Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության երաշխավորումը, իրավունքների, ազատությունների հարգման և կարգավիճակի հետ կապված հարցերը, այստեղ հուշագրավա այն է, որ նու Փաշինյան Նիկոլը, թե Փաշինյան Նիկոլը, թե Արարատ Միրզոյանը իրենց խոսքում արդեն պատերազմից հետո կարելի ասել, որ խուսափում են ազգերի ինքնորոշման իրավունք եզրն օգտագործելուց, և այստեղ ևս այս մարդիկ այս ձևակերպման մեջ խուսափում են օգտագործել ազգերի ինքնորոշման այդ ֆունդամենտալ իրավունք ձևակերպումը իրենք չեն օգտագործում, վախենում են և խոսում են հայության իրավունքների մասին, ու պետք է ասեմ, որ Լեռնային Ղարաբաղի հայության հիմնարար իրավունքների մասին խոսում են նաև Իլհամ Ալիևը, Ադրբեջանի ղեկավար, նա ասում է, որ իրենք պահելու են Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի բոլոր իրավունքները, սա ևս անհասկանալի ձևակերպումներ են։ Չորրորդ կետով Փաշինյան Նիկոլը ասում է, որ Հայաստանը կարևորում է եռակողմ նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի, 21 թվականի և 21 թվականի նոյեմբերի 26-ի հայտարարություններում ամրագրված պարտավորությունները։ Այդ պարտավորությունները շատ կարևորում է նաև Ադրբեջանի ղեկավարությունը, այսինքն սա ևս սկզբունք չէ, սա ևս պատասխան չէ Ադրբեջանի առաջ քաշած 5 կետանոց սկզբունքների։ 5-րդ կետով Փաշինյան Նիկոլը ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է բանակցություններ սկսել Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի վերաբերյալ։ Եվ 6-րդ կետում Հայաստանի ղեկավարությունը ասում է, որ համապարփակ բանակցությունների համար հայկական կողմը դիմել է ԵԱԿ Միսկի խմբի համանախագահություն։ Հարգելի բարեկամներ, ուրեմն ևս մեկ անգամ, Ադրբեջանը Հայաստանի Հանրապետությանն է ներկայացրել կարևոր մի փաստաթուղթ, որը պիտի դառնար քննարկման առարկա և որի վերաբերյալ Հայաստանի ղեկավարությունը պետք է ներկայացներ իր դիտարկումները, այսինքն ո՞ր կետի են համաձայն են, ո՞ր կետի հետ համաձայն չեն, և պետք է առաջ քաշեն երկու պետությունների միջև հարաբերությունների կարգավորման իրենց մոտեցումները, բայց այս 6 կետերը, երբ որ ուսումնասիրում ենք, պարզ է դառնում, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը բացարձակապես գաղափար չունի,
թե ինչպես պետք է զարգանան Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև հարաբերությունները եւ բացարձակապես մոտեցում եւ պատկերացում ունի Ադրբեջանի կողմից առաջ քաշված որևէ կետի վերաբերյալ։ Նա չի պատկերացնում, թե որևէ կետի առաջ քաշումը, որևէ կետի իրագործումը ինչ ռիսկեր է պարունակում, այդ կետի իրագործումը ինչ անվտանգային խնդիրներ կարող են առաջացնել Հայաստանի համար, թե հիմա, թե հետագայում եւ այսպես շարունակ։ Այսինքն Փաշինյան Նիկոլին ենթակա արտաքին գործոստ նախարարությունը, այս հարցով զբաղվող դեսպանը, Փաշինյան Նիկոլին ենթակա պարլամենտը, Փաշինյան Նիկոլին ենթակա անվտանգության խորհուրդը եւս որոշ մասը չգիտակցում, որոշ մասն էլ գիտակցում է, բայց այս քրիտիկական պահին նենգաբար լռում է եւ ամբողջ պետության այսպես գահավիժման ղեկը հանձնել է Փաշինյան Նիկոլին եւ կողքից նայում է, թե ինչպես է Փաշինյան Նիկոլի պատճառով ողջ աշխարհը, միջազգային հանրությունը, միջազգային կազմակերպությունների ղեկավարները եւ նաեւ Ադրբեջանի ղեկավարությունը Փաշինյան Նիկոլի պատճառով ծաղրում մեր վրա։ Եվ ես վստահաբար կարող եմ ձեզ ասել, որ շատ շուտով այն մարդիկ, ովքեր նաեւ պատասխանատու են այս փաստաթղթի համար, դուրս են գալու հեռուստաէկրանների առաջ եւ ասելու են, որ դե մենք ինչ անենք, Փաշինյան Նիկոլը ամեն ինչ մենակ ինքն էր անում, մենք չենք կարող որևէ ձեւ միջամտել, եւ որ Փաշինյան Նիկոլը իրենք եւս ասելու են, եւ որ Փաշինյան Նիկոլը պետք է այս ամենի համար ենթարկվի տարբեր տեսակի պատասխանատվության, սկսած քաղաքականից վերջացած իրավական։ Ահա այսօր այս ամենի մասին էի ուզում ձեզ հետ խոսել։ Ահա այսպիսի բաներ Գյումրիից, Հայաստանի Հանրապետության հյուսիսային մայրաքաղաքից, այն ամենի վերաբերյալ, որը տեղի է ունենում մի քիչ մեզանից հարավ։ Շնորհակալ եմ ուշադրության համար, ցտեսություն։ Thank you.